Վարդես բոլորին, այսօր մայիսի 21-ն է, ես գտնում Հակոբավանքում, մեր հայկան աշխարհի սուրբ տեղից մեկում, և ես տեղից ուզում եմ մեկ ու խոսք ասեմ ստեղծված իրավիճակի շուրջ. Գիտեք, ամենասարսափելին նա է, որ մենք խոսում ենք ոչ թե որ քաղաքական ուժն է ճիշտ է սխալ, որ ռեկավար ավելավն է համանդը, մենք խոսում ենք ամենախորքային արժեքների մասին, երբ որ մենք թույլ ենք տալիս մեզ ասել, որ մենք ունենք հազարավոր դասալիքներ առանց ապացուցելու, երբ որ մենք խոսում ենք, որ մեր հայ կանայք աներջանիկ են, երբ որ մենք խոսում ենք, որ հնարավոր է թքել մարդու երեսին և դա նորմալ է, երբ որ մենք խոսում ենք, որ եկեղեցու դեմ կարելի սենց կարող աշխարհ սկսել, երբ որ մենք խոսում ենք և ընդունում ենք, որ դա հնարավոր է, Արցախ ասել, մենք ինչ կապ ունենք, մատ թափտալ ազգային ժողովում ու ասել, դուք ով եք, որ մեզ բան եք ասում, եթե կարելի է հանգիստ հասկանալ, որ զոհեր են լինում հազարավոր, բայց չկայացնել պատերազմը, և դա դառնում է ստանդարտ, դա ամենամեծ վտանգն է, որ մեզ սպառնում է, որտեղ մենք դավաճանում ենք ոչ թե ինչ որ գաղափար, մենք դավաճանում ենք հայրենիքին, մենք դավաճանում ենք մեր հայկական արմատների, մեր արժեքների, մենք դավաճանում ենք ամենախորքային մեր ուժին, ով է հայը, ինչն է կարելի, ինչ չի կարելի. Ես ուզում ասեմ, որ ես շատ փորձել եմ զուսպ բնել վերջին 5 տարին այս տեղատ իրավիճակում, և իսկապես հասկացել եմ, որ կարող տաբեր ճամպաներ կան, տաբեր մարդիկ, կարող տաբեր ձևեր ուզում եմ կերտեն նոր Հայաստան, ուժեղ Հայաստան, բայց ինչ որ կատարվում է վերջին ամիսները, երբ որ ես տեսնել եմ ոնց ամեն օր տապանում մեր արժեքները, տապանում մեր ամենամեծ սրբությունները, ես հաշվում եմ, որ դա կարողանցում է գիծ. Նեմեիսի աշխարհանի շուրջ ստեղծված քննարկումները, մենք փորձում ենք քննարկել այն բաները, որ քննարկման ենթակա չի, ցեղասպանությունը, մեր հայ արժեքները, արած սարը և շատ բուրիշ բաները, որոնք միշտ եղել են մեր համար այն սյուները, որի վրա մենք հիմնվել ենք, և ես այսօր Հակոբավանքից, որը գտնվում է Արցախի սրտում, ուզեմ ասեմ մի բան. Ես չգիտեմ, ինչքան ժամանակ եք դուք մնալու ղեկավար, պարոն Պաշինյան, բայց ինչ որ դուք անում եք, դուք վտանգավոր բան եք անում, դուք փորձում եք ոչ ազնել ոչ թե հայ պետությունը, ոչ թե իր պաշտպանել իր իշխանությունը, դուք փորձում եք մեզ բոլորին դարձնել ստրուկ և արժեք չնոցող ոչ արժանապատիվ մարդկանց, դա ձեր մոտ չի ստացվելու, և ես ուզում եմ ասեմ բոլորին, որոնք հիմա այսօր տարբեր տեղերում դիտում են ինչ է կատարվում Երևանում, մենք ձեր հետ ենք, ոչ թե որտեղ մենք պաշտպանում ենք արածը, այն զոհված տողու հայրին, այլ որտեղ մենք զգում ենք, որ այս ամեն ինչ ինչ կատարվում է մեր շուրջ անընդունելի է, անընդունելի է ոչ քաղաքական, ոչ կուսակցական, ոչ իշխանական, այլ մարդկային սկզբունքներից, և ես վստահ եմ, որ սա երկար չի կարող շարունակի, որտեղ ամեն ինչ կարելի է փոխտորել, բայց մարդկային սկզբունքները, ազգային սկզբունքները փոխտորել չի կարելի. Հավատացեք ինձ, որպես մարդուն, որը շատ բան է տեսել, շատ բան է հասկանում, և ես վստահ եմ, մեր սերունդը արժանապատիվ անցնելու է ամենածանր ժամանակ։